Դասավանդելը ինձ համար առաջին հերթին զարգացման եւ աճի հնարավորություն է։ Digitane-ում եմ արդեն 6 տարի, որից մոտ 4-ը դասավանդում եմ եւ այդ ընթացքում հասկացել եմ, որ երբ քո հիմնական մասնագիտությամբ աշխատելուն զուգահեռ նաեւ դասավանդում ես, այն ստիպում է քեզ անընդհատ եւ ամեն օր սովորել։ Որպես մարդ, դասավանդելը ինձ տալիս է ինքնաբավության եւ օգտակար լինելու զգացողություն։ Երբ գիտակցում ես, որ քո փոխանցած գիտելիքի շնորհիվ դիմացինդ մեկ քայլ ավելի է մոտենում իր նպատակին կամ իր առօրյա աշխատանքում փորձում է Excel-ը ավելի վարժ կիրառել, հասկանում ես, որ քո աշխատանքը ինչ-որ արժեք է ստեղծել։ Ես աշխատում եմ մարդկային ռեսուրսների փաստաթղթաշրջանառության եւ աշխատավարձերի հաշվարկման բաժնում որպես ավագ մասնագետ եւ գրեթե 4 տարի է, ինչ միացել եմ Digitane-ին։ Շատ կարեւոր եմ համարում փորձով ու գիտելիքներով կիսվել գործընկերներիս եւ դասընթացի մասնակիցների հետ, քանի որ հավատում եմ, որ գիտելիքը իր ուժը ստանում է միայն, երբ այն փոխանցվում է մյուսներին։ Մենք միասին կարողանում ենք ստեղծել մի նոր արժեքներ, գաղափարներ նոր առաջ քաշել, նոր խնդիրներ տեսնել եւ դրանց հնարավոր լուծումները գտնել, եւ ինչպես նաեւ ձևավորվում է թիմային ոգի, միասնական մտածողություն եւ բոլոր խնդիրները կարողանում ենք միասին լուծել։ Այսպիսի դասընթացների երկարաժամկետ արդյունքը կազմակերպության համար շատ ավելի մեծ է, քան միայն նոր գիտելիք ստանալը։ Երբ աշխատակիցը շարունակաբար զարգացնում է իր հմտությունները և գիտելիքները, զուգահեռ աճում է աշխատանքի որակը և արդյունավետությունը։ Ես դասավանդում եմ 2024 թվականից և հստակ կարող եմ նշել, որ այսպիսի դասընթացները խթանում են միմյանց հետ գիտելիքով կիսվելու մշակույթը, որի արդյունքում ձևավորվում է սովորող, զարգացող կազմակերպական միջավայր։